професор Дуин взел 5-6 коли. Болникът е. А, кори у нас и? А, шеф Джан, ара чанкан валот часецир. Вай, кора кадер рэп! Магари чурез валот Джан. Лав, ес гнумем, дек кшеле ес ел каровем. Дуин зесор 5-6 ми банов сбагу. Инчов? Ара да я шап гидем инчов, ми банов сбагу, ели, дай кези бан, ара. Вообще-то, бан ара. Են սանիկներիցս ճշտի իրանք որ մանկատնից են, ու գնա էտ, էտ որ ասում եմ գնա, ջոգում է շեմ ոս պտի գնաս, բերով, բարձով, բան, որ ունեց կաղցր էրևաս մարդկանց աչկերին։ Պրոբլեմ չկա, բայց ինչ պետք անեմ, ինչի համար եմ գնում։ Արա դու 7-ամ սկանես ծն, է? Չէ, շեմ։ Դու բավար չէ համբերի, էլի ասում եմ, արախ ես վրա տալիս։ Ուրեմն գնում ես էդ մանկատուն, ճշտում ես ամեն ինչ, էդ երեխեքին ով ա բերե, համիս ամսաթվով, ամեն ինչով, հասցեով, բան, ջոգիր, ես այդ երեխեքին խոստացել եմ, որ իրանց հարազատներին գտնելու եմ, չեմ ուզում խաթրներից դուրս գամ, ուզում եմ սյուրպրիզ անեմ իրանց։ Եղավ, տղերքից կճշտեմ ու կզբաղեմ այդ գործով։ Հա, լավա, բանը, լսի, ու մի բանը ճշտի, ելը տես այդ մանկատանն ու այդ երեխեքին ինչ օգնություն է պետք։ Անենց մեծ սրտով ուզում եմ բարեգործություն անեմ, որ նստի էլի սրտիս, ջոգում ես, չէ, ուզում եմ, որ ես ինձ լավ զգամ, ջոգիր։ Շեֆ ջան, դու պրոբլեմ չունես։ Եղավ, դե բան արա հիմա, արա ոչ մի բան էլ մի արա, դավայ, դավայ, գնա, դավայ, դավայ։ Վայ վարդուս, այ ես քու հերն եմ անիցել, մանում էր ձեր էդ ջնգր գեղը վրեստի ծաղեր։ Ես ձեր գեղի ճամպեքը, վարդուս։